Հեռուստալայվը շարունակում է իր եթերը։ Անցած հանգստյան օրերն Արցախում տեխնոմիջոցառումներով էին հագեցած։ Շաբաթ օրը նոյեմբերի 12-ին Մարտակերտում Արմատնոթում ԱԹՍ կրթական նոր աշխատանոց բացվեց, իսկ կիրակի օրը նոյեմբերի 13-ին Ստեփանակերտում տեղի ունեցավ տեխնոցուցահանդես, որն ամփոփվեց մրցույթով, բնականաբար տեխնոմրցույթով։ Ամեն ինչի մասին խոսելու ենք հերթով։ Հաղորդման այս հատվածում հյուրընկալել ենք Արմատնոթում Ստեփանակերտի աշխատանոցի խմբավար Արծրուն Արշակյանին և աշակերտ Յուրի Մարտիրոսյանին։ Բարև ձեզ։ Բարև ձեզ։ Շնորհակալ ենք մեր տաղավար հյուրընկալվելու համար։ Շնորհակալ ենք հրավերի համար։ Արծրուն, հետաքրքիր է, ինչ նոր հնարավորություններ է բացելու Մարտակերտում բացված Արմատնոթում ԱԹՍ կրթական աշխատանոցը։ Արմատնոթում կրթական աշխատանոցը հնարավորություններ է տալիս երիտասարդներին, 14-ից բարձր տարիք ունեցող երիտասարդներին, տղաներին և աղջիկներին սովորել անօդաչու թռչող սարքել, պատրաստել և կառավարել։ Ինչպես գիտեք, արդեն կես տարի ինչ գործում է Ստեփանակերտի Արմատնոթում աշխատանոցը, իսկ Մարտակերտի Արմատնոթումի բացումով հնարավորություն է տալիս Մարտակերտի և հարակից համայնքների աշակերտներին նույնպես սովորել, պատրաստել, կառավարել անօդաչու թռչող սարքեր, որը հետագայում կարող է օգտագործվել բազմաթիվ ոլորտներում, նաև աշակերտներին հնարավորություն է տալիս հետագայում ավելի խորանալ տվյալ ոլորտի մեջ և դրանով նպաստել անօդաչու թռչող սարքերի ոլորտը զարգացումը Հայաստանում։ Ովքեր կարող են ուսում ստանալ կենտրոնում և քանի աշակերտ ընդունելու հնարավորություն ունենք։ Ուսում կարող են ստանալ 14-ից բարձր տղաները և աղջիկները, բոլոր տղաները և աղջիկները, խմբակ հաճախելը ամբողջությամբ անվճար է։ Խմբակը տևում է մոտավորապես 1 տարի, իսկ քանակը կարելի ասել սահմանափակված չէ, գործելույն ամեն խմբում սովորում են 10-ից 12 աշակերտ, խմբակը հնարավորություն են տալիս մոտ 6 խումբ, ամեն շաբաթ հնարավորություն են տալիս 6 խմբի հաճախել աշխատանոցը։ Առաջ խաղացման կարգով, այսինքն որ գիտելիքներն են կարևոր այս ուսումը լավագույն կերպով յուրացնելու համար։ Կարևոր են գիտելիքներից ֆիզիկան, մաթեմատիկան, երկրաչափությունը, ամենակարևորը հենց այդ երեք առարկաներն են, որին պետք է աշակերտը լավ տիրապետի, եթե ուզում է, եթե ցանկություն ունի մեծ հաջողությունների հասնի, պետք է տիրապետի այդ առարկաներին լավ։ Զրուցենք նաև Յուրիի հետ, Յուրին պատրաստվում է դառնալ Մարտակերտի աշխատանոցի խմբավարը և այս պահին ինչ վերապատրաստման, ինչ կուրս է կանցնում և պատրաստ եք արդյոք այդ աշխատանքը ստանձնելու։ Այո, պատրաստ եմ, այս պահին դասընթացներ է ընդհանուր Zoom-ով, օնլայն և մոտակա ժամանակս գնալու եմ Գյումրի վերապատրաստման և վերապատրաստում անցնելուց հետո պատրաստ կլինեմ դառնալ խմբակավար Մարտակերտի։ Ինչ եք քննարկում այդ օնլայն դասընթացների շրջանակում։ Ավիամոդելավորում ընդհանուր հասկացողությունը, ինչ է իրենից ներկայացնում անօդաչու թռչող սարքը, ընդհանուր ոնց պիտի դասավանդես, ինչով պիտի առաջնորդվես երեխային սովորացնելու այդ ոլորտը յուրացնելու համար։ Այս անօդաչու թռչող սարքը ձեր աշխատանքն է։ Մի քիչ կպատմեք սարքի մասին, ինչպես եք պատրաստել, ինչպես է աշխատում։ Այս սարքը ռուսական Su-27 ինքնաթիռի փոքր մոդելն է, որը յուրաքանչյուր արմատնոթում լաբորատորիայում առաջինը էլեկտրական առաջին սարքն է, որը պատրաստում են։ Այս սարքը իրենից ներկայացնում է սովորելու համար, որ այս սարքի վրա կառավարել սովորեն, և ինքը շատ հեշտ է պատրաստում և կարելի ասել առաջի փուլն է, որ հասնեն հաջողության։ Ինչպես է աշխատում սարքը։ Սարքը իրենից ներկայացնում է պենոպլաստից կորպուս, իր մեջ լինում է էլեկտրական սարքեր, մոտոր, իր շարժիչը և էլեկտրական մարտկոց, որը միանում է հատուկ սարքի, որը ընդհանուր շարժիչի արագությունը կարգավորում է, որ մոդելը չվառվի էլի։ Չէ հեռակառավարվող է։ Հա, և իր մեջ կա ռադիո ընդունիչ, որը միանում է վահանակին։
Շատ լավ։ Յուրի, 11-րդ դասարանում ես սովորում, ինչքան ժամանակ է այս ոլորտում ես, ինչպես ծանոթացար ոլորտին, ինչպես ցանկություն առաջացավ մտնել հենց այդ ոլորտ։ Տեսնում էի, որ արդիական է աթսների կիրառումը տարբեր ոլորտներում եւ այդ պահին այստեղ Ստեփանակերտում գործում էր Garavan Project-ի դասընթացներ, դրոնի օպերատոր, որին ես մասնակցեցի, դրանից հետո արդեն 22 թվի մարտին Ստեփանակերտում բացվեց ATS Armat աշխատանոցը, որին ես միացա եւ մինչեւ այսօր ես այցելում եմ Արմատնոցում։ Ինչպիսին է ոլորտը, գոհ ես արդյունք քո արդյունքներից եւ հետագայում ինչ պլաններ կան կոնկրետ։ Դե եթե այդ կար ժամանակահատվածում արդեն ATS-ը է պատրաստել, երևի թե գող կլինի։ Այո։ Հետաքրքիր է, ինչ պայմաններ են գործելու աշխատանոցում, ընդհանուր կրթությունը քանի տարի է տևելու եւ ինչպես են կազմակերպելու, ինչ գրաֆիկով են կազմակերպելու պարապմունքները։ Արմատնոթումը մեզ տալիս է բավական հագեցված տեխնոլոգիական տեսանկյունից հագեցված աշխատանոցներ, որտեղ կարող եք պատրաստել թե թևավոր, թե բազմապտուտակավոր անաթաչը թրջող սարքել ամեն տեսակի, այսինքն քանի որ մոդելները պատրաստվում են սկզբնական փուլում պենոպլաստից, հնարավոր է ստանալ ամեն տեսակի մոդել, ամեն տեսակի իրական մոդելների փոքր տեսակները կամ աշխատանոցի դասերը կազմակերպվում են, կազմակերպում հենց տեղում գործող խմբակավարը, շաբաթական 2 հանդիպում 3 դասաժամով։ Իհարկե սովորաբար այդ 3 դասաժամ չի լինում, ավելի շատ են ժամանակ տրամադրում, քանի որ ինչքան շատ ժամանակ ես տրամադրում, այնքան ավելի մեծ հաջողությունների կարող ես հասնել։ Նաև Արմատնոթում լաբորատորիաները գործում են 2 փուլով, կարելի ասել, առաջին մասը բաղկացած է այդ լաբորատոր աշխատանքից, որտեղ պատրաստվում են մոդելները, երկրորդ մասը արդեն դուրս են գալիս ինչ-որ մեծ տարածություն, դաշտ, ստադիոն կապչունի, ինչ-որ վայր, որտեղ կարող ենք փորձարկել պատրաստված մոդելները, նաև կառավարել, սովորել։ Այդպես երրորդ հարցը։ Ընդհանուր կրթությունը ինչքան է տևում։ Կրթությունը Արմատնոթում տևում է 1 տարի, ծրագիրը նախատեսված է 1 տարվա համար, չնայած հնարավորություն կա շարունակել։ Այդ 1 տարին համապատասխան գիտելիքներ է տալիս, որպեսզի նրանք արդեն կարողանան այլ հարցություններում օգտագործել դրանք, ամբողջական կրթություն է տալիս այդ 1 տարվա ընթացքում։ Կախված է, շատ բան կախված է հենց աշակերտներից, հաճախողներից, աշակերտները եթե սիրով հաճախում են, այո։ Իսկ ի՞նչն է հաջորդում դրան, որտեղ կարող են դիմել այդ կրթությունը ստանալուց հետո։ Կրթությունը ստանալուց հետո, քանի որ տարիքայինը 14-ից 18 տարեկան երիտասարդների համար է, տղաների դեպքում նրանք կարող են շարունակել իրենց գիտելիքները կիրառել բանակում, արդեն նորաստեղծ ձևավորված այդ ջոկատներում։ Նաև դրանից հետո գոյություն ունեն համալսարաններ, հենց մեկ ամբերենցի համալսարանն է, որտեղ կարող են ավելի խորացնել իրենց գիտելիքները, կամ պարտադիր չի որևիցե բու հաճախես, որպեսզի ավելի խորացնես քո գիտելիքները, անգամ այդ լաբորատոր պայմաններում, եթե դու ունես հասանելիություն ինտերնետին, հնարավոր է շատ մեծ բարձունքներ հասնել։ Կես տարի է, չէ՞, գործում դեռ Ստեփանակերտը։ Ստեփանակերտն է, գործում է մոտ կես տարի մարտ ամսից։ Արծրուն ջան, 44 օրյա պատերազմը ցույց տվեց, որ օթոմ եւս պետք է մրցունակ լինել ու օթոմ եւս պետք է կարողանալ պաշտպանվել։ Այս առումով Արմատն օթոմ աշխատանոցները ինչպես կարող են մոտենալ այս խնդրին եւ ինչքանով արդյոք հնարավոր է լուծել այս խնդիրը։ Արմատն օթոմ աշխատանոցները դրանք կրթական աշխատանոցներ են, որտեղ երիտասարդները սովորեցնում են անօթաչը թրջող սարքել, պատրաստել եւ կառավարել։ Իհարկե բոլոր տեսակի, գրեթե բոլոր տեսակի անաթաչը թրջող սարքերն է հնարավոր է շատ կարճ ժամանակում վերաձևափոխել եւ դարձնել ռազմական, չնայած միայն ռազմականը չէ, որտեղ որ հնարավոր է դա օգտագործել, գոյություն ունեն բազմաթիվ ոլորտներ եւ Արմատնոթում աշխատանոցները այս պահին արդեն գործում են Ստեփանակերտում, շուտով Մարտակերտում եւ ապագայում լինելու են նաեւ Մարտունի քաղաքում եւ հնարավորություն կտա տեղի բոլոր աշակերտներին ծանոթ լինել այս ոլորտին ու կարճ ժամանակում ինչ-որ փորձել, ինչ-որ product տալ։ Այս կարճ ժամանակահատվածում արդեն Արմատնոթում կրթական աշխատանոցների թիվը մեծացել է Արցախում։ Կարող ենք հստակ ասել, որ հետաքրքրվածությունը արցախցի երիտասարդների, երեխաների, աշակերտների շրջանակում մեծ է դեպի այս ոլորտը։ Վստահ եմ, որ մեծ է այդ դեպի այս ոլորտը, աշակերտների, հանևանդ Արցախի աշակերտների ցանկությունը։
Բայց ինձ թվում է շատ աշակերտներ չեն գիտակցում, որ անգամ իրենք այդ տարիքում հնարավորություն ունեն գալ եւ պատրաստել անաթաճը թրջող սարքեր։ Յուրան շատ վառ օրինակ է 11-րդ դասարան, բայց ինքը շուտով պատրաստվում է դառնալ խմբակավար։ Շատ երեխաներ վստահ են մտածում են, որ իրենք դեռ փոքր են կամ դա ինչ-որ անհասանելի մի բան է։ Ես կհորդոր եմ երեխաներին, ցանկացողներին հաճախել Ստեփանակերտի եւ Հարակից համայնքների բոլոր աշակերտներին Ստեփանակերտ, Մարտակերտին ու Մարտակերտ, իսկ Մարտունինը շուտով Մարտունի։ Կուզենայի նշել, որ անվճար է ամբողջությամբ դասընթացները։ Եթե թվերով փորձենք խոսել, ինչքան երիտասարդ է այս պահին հաճախում աշխատանոց։ Թիվը այդքան էլ մեծ չէ, մոտ 10 աշակերտ այս պահին, որ հաճախում է աշխատանոց։ Շատերին ճանաչում եմ, որ մեծ ցանկություն են հաճախել, բայց քանի որ շատ աշակերտներ այդ ում ճանաչում եմ համայնքներից են, մի քիչ դժվար է ամեն շաբաթ 2-3 անգամ գալ Ստեփանակերտ։ Բայց հուսով եմ, երբ կարողանանք այդ խնդիրը նույնպես լուծել, որ մի քիչ ավելի հեռու համայնքների աշակերտները կարողանան նույնպես գալ։ Շատ լավ, տարիքային սահմանափակում կա, այսինքն նշեցիք, որ 14-ից 18 տարեկանների համարագործում ավելի մեծ տարիքում հնարավոր չէ մոտենալ այս տարիքներին։ Ավելի մեծ տարիքում իհարկե հնարավոր է, նախատեսված է դպրոց հասակ աշակերտների համար, բայց ավելի մեծ տարիքի աշակերտների օրինակներ նույնպես կան, կարող են հաճախել։ Տեղեկատվական տեխնոլոգիաների զարգացվածության ոլորտում Արցախի մասին է խոսքը։ Արմատնոթում կրթական աշխատանոցները ինչ ներդրում ունեն, ինչ ազդեցություն ունեն։ Ինձ թվում է շատ-շատերը մտածում են, որ տեղեկատվական տեխնոլոգիաներով կարող ես միայն, ասենք, ինտերնետում ինչ-որ բան փնտրել կամ YouTube-ով ինչ-որ մի վիդեո դիտել կամ անգամ ծրագրավորել, բայց անոթաճը թրջող սարքերը նույնպես կարող են համարել այդ ոլորտի մի մաս, ու շատ աշակերտներ, ինձ թվում է, դա տեսնելով արդեն պատկերացում են կազմում էլի դրա մասին։ Շատ լավ, հաջողություն ենք մաղթում ձեր բոլոր հետագա ծրագրերին եւ շնորհակալ ենք մեզ հյուրընկալվելու։ Կուզենայի նաեւ շնորհակալություն հայտնել Մարտակերտի քույր քաղաք Սարսելին, ում հովանավորությամբ բացվել է Մարտակերտի արմատնոթում աշխատանոցը։ Ցանկացողները կարող են դիմել Մարտակերտի մանկապատանեկան ստեղծագործական կենտրոնին։ Այո, շատ լավ հնարավորություն, շնորհակալ ենք։ Շնորհակալ ենք մենք էլ։ Հարգելի հեռուստադիտողներ, հիշեցնենք, որ մեզ հետ տաղավարում էին Արմատնոթում ԱԹՍ կրթական աշխատանոցի Ստեփանակերտի համակարգող Արծրուն Արշակյանը եւ աշակերտ Յուրի Մարտիրոսյանը։ Այժմ առաջարկում եմ դիտենք տեսայունդ, որից հետո կվերադառնանք տաղավար արդեն մեր հաջորդ հյուրի հետ։